Համավարակի պատճառով Գեղարքունիքի մարզից արտագնա աշխատանքի մեկնողների թիվը զգալիորեն նվազել է։ Այլ ընտրանքը հայրենիքում շինարարությամբ կամ գյուղատնտեսությամբ զբաղվելն է։ Այս մասին ամիսներ առաջ հայտարարեց Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը։ Մենք փորձում ենք կապող օղակ հանդիսանալ շինարարների, մրցույթները հաղթող ընկերությունների եւ մեր բնակիչների միջև, որպեսզի նրանք կարողանան իրենց համար կամ գուցե նրանց մի մասը կարողանան իրենց համար այստեղ հայրենիքում մեր մարզում աշխատանք գտնել։ Գեղարքունիքի մարզի Կարմիր գյուղ համայնքից 10 տարի շարունակ արտագնա աշխատանքի է մեկնում շուրջ 1000 հոգի։ Կորոնավիրուսի հետ կապված գնացած կլինել արտագնա աշխատանքերը մաքսիմում մի 150 հոգի, իսկ մնացողից մի 50-100-ը մասնավոր աշխատանքների են անցել Երևանում ու տարբեր համայնքներում։ Մնացող մասը գյուղում են, զբաղվում են հողագործությամբ, բայց դե հողագործությամբ էլ չեն կարելու վաստակեն այն, ինչ որ արտագնա աշխատանքից էին բերելու։ Գևորգ Մադոյանն ու իր որդին նույնպես մնացել են հայրենիքում։ Մի ստիպված արդեն հողագործությամբ են զբաղվում, անասնապահությամբ, 100% վարգ են վերցրել, որոնց ունեմ օրը, վարգեր եմ սար։ Այդպես, դրանք իշխանով կորան կոբրենք դրա գումարով, որ ամ տոկոսը պագենք, վարգը պագենք, ամել մենք կոբրենք։ Դե գյուղի տարածքում մենակ կորտուշ կոմնեմ շոտ ծանած, դաշտերում գարի ունեմ, ծորեն ունեմ։ Մադոյանների խոսքով արտագնա աշխատանքն ու գյուղում աշխատելը անհամեմատելի են, առաջինն ավելի ձեռնտու է։ Ասենք մենք իմ պեսու է տես տեխնիկա եմ գրվե, այդ 100% որ պտի տոյն էլի լիզինգային, չտվեցին մեզ է ստորի, գոնե որ տոյն էլ չինք էթի խոպան, կմնայինք մեր գործերը թեթև կոնեինք, իսկ մի սող ձերքով ենք անում, տրակտերը մենք գրվանք, բայց չտվեցին։ Դե եթե նորմալ գործ լնի աշխատանք, ավել լավը մնանք ստեղ էլ է, կանց ավել գնանք ընդե, նորմալ աշխատատեղ լնի, կմնանք ստեղ չենք գնահասնի ընդե։ Համայնքապետ Հակոբ Գասպարյանի կարծիքով կլինեն մարդիկ, որոնք կորոնավիրուսից հետո կցանկանան մնալ Հայաստանում եւ աշխատել այստեղ, բայց դա մեծ թիվ չի կազմի։ Կոնկրետ մեր գյուղում ասֆալտապատման շինարարությունն ենք, մրցույթը դեռ չի կայացել, կայանալուց հետո հնարավոր է, որ տեսնենք ով է շահառուն լինելու, միգուցե հետո պայմանավորություն ունենանք աշխատուժը վերցնի մեր համայնքից, դեռ չգիտենք կվերցնի թե չվերցնի, չեմ կարող հստակ ասեմ, որ շինարարը ցանկություն կունենա որտեղից վերցնի աշխատող, միգուցե իր աշխատողներին իր հետ բերի, որտեղ ոչ մեկ չգիտի ով է շահելու այդ մրցույթը։